Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արցախյան պատերազմներուն նվիրված Անթիվի մեջ կայացած Քիդաժողովի մասին զեգույց։ Թուրքական դրուփե Սաֆրասյանը Ալիևի հայդարարությունը գահամար է հայդարագություն։ Հայաստանի մեջ աշխատանքի համար կամ պատվաստում կամ PCR թեստ։ Տեհրանը հակաթարցած է Իլհամ Ալիևին։ Վանալիջի հատակեն հանաձեն 14,000 տոննա տիոն։ Աշխարհի մեջ միջուկային սպառնալիքը հասած է վերջին 40 տարվա առավելագույն ցուցանիշին։ Արեմտյան Հայաստանի հայկական կամ փրշուներու գենետիկան կպաշտպանվի չիպով։ Հայաստանի ազգային թերաթարանն ու Մեծիդան գիլիկյո կաթողիկոսության մատենաթարանը հուշակիր կնքածեն։ Արեմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանի նոր աշխատանքային շրջանը փուրն մեկնարկած է քիդաժողովներ, ցուցահանդեսներ, հիշատակման միջոցառումներ և հանդիպումներ։ Նախագահի օրակարգը հագեցած է նաև արդակին և դիվանագիտական հարցերով։ Անթիպ Ժան Լևենի քաղաքապետարանը և կոմբադանդի դունը նախագահ Արմենակ Աբրահամյանին հրավիրած են ներկայացնելու Արցախի մեջ արգա իրավիճակը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսած 44-օրյա պատերազմեն ետք։ Հյուրերով լեցված դահլիճին մեջ զոհվածներու հիշատակը մեկ վայրկյան լրությամբ հարգել է ետք, նախագահ Արմենակ Աբրահամյանը շնորհակալություն հայտնեց բոլոր հյուրերուն և մասնագետներուն։ Հայ համայնքը արժանապատիվորեն ներկայացուցին Ֆրանսիայի վետերաններու ասոցիացիայի և հայասկի թիմատրողներու անդամներու նախագահ Ժան Ղազարոսյանն ու հայ վետերաններու և համագիրներու ազգային ասոցիացիայի նախագահ Վրեժ Աբրահամյանը։ Հայրենակցական միություններու պատասխանատու քաղաքապետարանի խորհրդական քնթաբեթ Ժերարդ Լակոստի ներկայությամբ նախագահ Արմենակ Աբրահամյանը շնորհակալություն հայտնելով Անթիբի քաղաքապետ Ժան Լեոնեդին, խորին երախտագիտությամբ հարքանքի դուրք մատուցեց Լեոնիդ Ասկալտյանին, Մանուկ Սահակյանին, Գոմիդաս Դանիելյանին և Վաչակ Իշխանյանին։ Ապա ներկայացուց մեկ տարի առաջ տեղի ունեցած 44-օրյա պատերազմի մեկնարկի մասին տեսանույթը զեկույցի ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Ալիևի հայտարարությունը, որ Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու համար Հայաստանը պետք է ընդունի և մշակե նոր սահմանադրություն, անընդունելի է, այսօր .am-ի տղտագիտի հետ զրույցի ժամանակ ասաց է թուրքական դրուփեն Սաֆրասյանը. «Ես հայտարարություն կհամարեմ, որ մեր հարևան երկիրը, հարևան մյուս երկրի թրթմամբ ամենաբարձր պաշտոնյան նման հայտարարություն կատարած է և պահանջած է ներկայացնել, որ Հայաստանը փոխի իր սահմանադրությունը»։ Այս արդեն գանցնի քաղաքագիտ հարաբերություններու բոլոր շրջանակները։ Գնշանագե, որ Թուրքիան և Ադրբեջանը կսկսին խառնվել Հայաստանի ներքին գործերուն։ Ինձ համար այդ բացարձակ անընդունելի է, սա թուրքակետը։ Հիշեցնենք, որ թուրքական Անադոլու գործակալությանը դված հարցազրույցի ժամանակ Ադրբեջանի նախագահն ասաց էր. «Անոնք առաջին հերթին պետք է մշակեն և ընդունին նոր սահմանադրություն»։ Ինչպես կարելի Հայաստանի նման թույլ և ամբողջովին քանդված երկիրը տարածքային պահանջներ ներկայացնել այնպիսի հզոր երկրի նկատմամբ, ինչպիսին Թուրքիան է։ Այդ նման է հոգեկան հիվանդության, հետևաբար անոնք պետք է հրաժարվին անգե։ Հոկտեմբերի 15-ին Հայաստանի բոլոր հաստատություններու աշխատագիտները պետք է ունենան պատվաստման վկայակիր կամ PCR թեստի արդյունք։ Իրավապանները կգարձեն, որ այս հրամանը կխախտե մարդու շարք մի հիմնական իրավունքներ։ Առողջապահության նախարարությունը այս մասին այլ կարծիք ունի։ Հայաստանի մեջ այս նոր կանոնը դակնաբարաչացուցած է։ Երկրի բնակչության աշխատունակ մասը ըստ էության հարգատրված է պատվաստման կամ ամսական 2 անգամ PCR թեստ հանձնելու։ Այնուհետև Հայաստանի մեջ կան դեպքեր, երբ պատվաստված անձը վարակվել է COVID-19-ով։ Մասնակետն այդ հաստատած է, հավելելով. «Սակայն որ պատվաստված մարդկանց մոտ վարակի հավանականությունը շատ ավելի փոքր է»։ Փորձակետներ իրավացիորեն կնշեն, որ առողջապահության նախարարի հրամանը ոչ միայն չի համապատասխան իր սահմանադրության, այլ գահագասի աշխատանքային օրենսդրության։ Ընդդիմադիր պատգամավորները կցանկանան սահմանադրական դատարանին մեջ վիճարկել նախարարի հրամանը։ Ըստ առողջապահության նախարարության, պատվաստումը առանցքային թերունի հիվանդության կանխարգելման գործին, հետևաբար այն անվճար է։ Ադրբեջանի նախագահը վերջին հայտարարությունները կնեղացնեն մեզ։ Սեպտեմբերի 29-ին Թեհրանի մեջ կայացած ջեբազրույցի ժամանակ հայտարարած է Իրանի արտաքին գործերու նախարարի պաշտոնական ներկայացուցիչ Սայեդ Խատիբզադեն, մեկնաբանելով Իլհամ Ալիևի վերջին հայտարարությունները։ Անադոլու գործակալության դված հարցազրույցի ժամանակ Ալիևը քննադատած էր Իրանի կողմի Ադրբեջանի սահմաններու երկայնքով լայնածավալ զորավարժություններու անցկացման փաստը։ Այնցևը, ինչպես Ադրբեջանի նախագահը արդահայտեց իր դեսագետը,
անակնկալ էր, քանի որ երկու երկիրներու միջև արգա են պարիտրացիական փոխադարձ հարկանքի վրա հիմնված հարաբերություններ, արգա են նաև ամենաբարձր մակարդակիկ պահպանելու հնարավորություններ, հայտարարած է Իրանի արտաքին գործերու նախարարի պաշտոնական ներկայացուցիչը։ Արևմտյան Հայաստանի ամենամեծ լիճի, Վանա լիճի համար կենսական նշանակություն ունեցող ընդլայնված կենսապանական մակրոման գայանի գործարգում են ետք լիճը աղդոդութենեն ազատելու նպատակով 20 ֆերնադարներով և 3 շինարարական ինքնաշարժներու օգնությամբ, մինչև հիմա մակրված է 14,000 տոննա դիոմ։ Շահագործման հանձնված գայանը կկարողանա օրական 200,000 խորանարդ մետր ջուր մաքրել։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Կուդերեշը հայտարարած է, որ աշխարհի մեջ միջուկային զենքի գերարմանը սպառնալիքի մագարտակը հասած է վերջին 40 տարվա առավելագույն ցուցանիշին։ Այս մասին Կուդերեշն ասաց ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նիստի ժամանակ նվիրված ապամիջուկայնացման համար պայքարի միջազգային օրվան։ Անոր խոսքով, չնայած որ աշխարհի մեջ միջուկային զենքի քանակը ընդհանուր առմամբ նվազեր է, սպառազինությունները նոր մրցավազքի դակնաբալի նշաններ կտեսնեն։ Հույսի նշաններ կան։ Ռուսաստանի Թաշնության և Միացյալ Նահանգներու որոշումը երկարացկել ռազմավարական հարցակողական սպառազինությունների գրջատման մասին պայմանագիրը և ռազմավարական երկխոսությունը սկսիլը թերական քայլ է։ Այդպիսին է նաև Հունաստանի միջուկային զենքի արգելման մասին պայմանագիրի ուժի մեջ մտնելը, հայտարարած է Կուդերեշը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը գոչուղած է հրաժարվելու անվերջ միջուկային մրցումներեն։ Արևմտյան Հայաստանի Սեփասիայի հայտնի հայկական գամփրշուներու վարկակիցն ու գտնվելու վայրը ավելի հեշտ հետևելու համար գչիփավորեն։ Մաշկի դակ տեղադրված շիպերը դեղեցություններ կբարունագեն, ինչպիսին են շուներու ծննդյան ամսաթիվը, դոմաձարումը և անոնց ունեցած հիվանդությունները։ Շիպերու շնորհիվ շուները կունենան անցնակիր, պատվաստանույթը և բոլոր միջամտությունները կհավաքվին այնտեղ։ Իրենց մեծ չափով, քաջությամբ, ջարբիգությամբ, խելքով դիրոջ հանդեպ բարդականությամբ և հավադարմությամբ առանձնացող հայկական գամփրշուներու գենային կառուցվածքները նույնպես կպաշտպանվին դեղատրված չիփով։ Հայաստանի ազգային քրեաթարանին և Մեծիդան Գիլիկ օգատուղեգոսության Գիլիկ ամադենաթարանին միջև կնքվեցա փոխհմբռնման և կորձակցության հուշակիր հայ քրկի ու մամուլի սպասարկման և համակորձակցության լայն շրջանագի ապահովումին համար, համատեղ ցուցադրություններու և համաժողովներու կազմակերպումին, հայ մամուլի թվային բաժեններու փոխանակումին, մասնակետներու փոխայցելություններու, թվայնացման և համացանցային համատեղ ծրագիրներու իրականացումին, ՀԱՍԿ պաշտոնաթերթի թվայնացված դարբերակի դրամատրման և հասանելիության ապահովման, հայ քրկ և հայկական շարունակական հրադարագություններ, շտեմարանի ձևավորման աշխատանքներուն մասնակցության տեսլականներով։ Այս առիթով Հայաստանի ազգային քրեաթարանի տնօրեն Աննա Չուլյանը նշեց, որ ազգային քրեաթարանը Գիլիկ ամադենաթարանին հետ համակորձակցությունը սկսած է դարիներ առաջ, իսկ հուշակրի ստորագրման նպատակն է համակորձակցությանը դալ պաշտոնական բնույթ, նոր երանդ և հայ քրկի ու մամուլի մասնակիտական տեղեկատվության համալրումին ու նորովի հարստացման աշխատանքներու ծավալումին համար։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական թոյ ներքիզ բարերք։ Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։